Բարև ձեզ, AMJ News տեղեկատվական հաղորդման ժամն է, ստուդիայում աշխատում է Կարինե Կեպենյանը։ Օրվա իրադարձությունները և դեպքերը ամբողջությամբ և անկեղծորեն մեր հավատարիմ հեռուստադիտողների համար, ամենակարևորները նախ համառոտ տեսաշարով։ Ամերիկային ավելի շատ են սիրում, քան Ռուսաստանին։ Հրշեջներին հաջողվել է տեղայնացնել հրդեհը։ 4 ոստիկանների մեղադրել են դաժան վերաբերմունքի մեջ։ Տավուշի մարզում զինծառայող է վիրավորվել։ Ակտիվիստին դատապարտեցին ազատազրկման։ Իսկ այժմ մանրամասն։ Ռուսաստանը և նրա նախագահը աշխարհում ավելի քիչ աջակցություն ունեն, քան Միացյալ Նահանգներն ու Բարակ Օբաման։ Այս մասին են վկայում Pew Research Center ընկերության կողմից 40 երկրներում անցկացված հարցումների արդյունքները։ 45 երկրներում բնակչության միայն 30%-ն է լավ արտահայտվում Ռուսաստանի հասցեին։ Նրա նախագահ Պուտինի հասցեին միայն ամեն 4-րդը։ Ամենաբացասական վերաբերմունքը Ռուսաստանի դեմ ձևավորվել է Լեհաստանում և Հորդանանում մոտ 80%։ Եթե Ուկրաինայում դա պայմանավորված է Ուկրաինայի դեմ ագրեսիայով, ապա Հորդանանում Սիրիայի գործող նախագահ Բաշար Ալ-Ասադի Պուտինի կողմից ցուցաբերվող աջակցությամբ։ Միացյալ Նահանգներում Ռուսաստանի հասցեին դրականը արտահայտվում ամերիկացիների 67%-ը, մինչդեռ 2 տարի առաջ այդ թիվը կազմում էր 37%։ Ամերիկայի նկատմամբ վերաբերմունքը շատ ավելի դրական է, այսպես Եվրոպայում դրական է տրամադրված բնակչության 69%-ը, Աֆրիկայում 79%-ը, Լատինական Ամերիկայում 67%-ը, Ասիա խաղաղօվկիանոսյան շրջանում 66%-ը, ամենացածրը մերձավոր արևելքում է 29%։ Միացյալ Նահանգների սենատը գեներալ Մարկ Միլի թեկնածությունն հաստատել է ցամաքային զորքերի շտաբի ղեկավարի պաշտոնում ծովակալ Ջան Ռիչարդսոնին, ռազմածովային ուժերի շտաբի ղեկավարի և գեներալ Ռոբերտ Նելլերին ծովային հետևակի կորպուսի հրամանատարի պաշտոններում։ Այդ բոլոր թեկնածուներն առաջարկել էր նախագահ Բարակ Օբաման։ Վերջերս Սենատի զինված ուժերի հարցերով կոմիտեում լսումների ժամանակ գեներալ Միլին Ռուսաստանն անվանել էր Ամերիկայի համար գլխավոր սպառնալիք։ Ռուսաստանը մոլորակի վրա միակ երկիրն է, որը միջուկային ներուժ ունի, ունակ ոչնչացնելու Միացյալ Նահանգները։ Դա էքսիստենցիալ սպառնալիք է Ամերիկայի համար։ Ռուսաստանի գործունեությունը 2008 թվականից շատ և շատ ագրեսիվ է, ասել է Միլին։ Գեներալը նաև կողմ է Ուկրաինային մահաբեր պաշտպանական զենք տրամադրելուն։ Իրավապաններն հայտնաբերել են 1734 թվականի Ստրադիվարիուսի ջութակը, որը հայտնի երաժիշտ Ռոման Թոթենբերգից գողացել էին 35 տարի առաջ։ Ջութակը գողացել են 1980-ին նրա ելույթից հետո։ Ինչպես նշել է ջութակահարի դուստր Նինա Թոթենբերգը, հետաքննությունների դաշնային բյուրոն հայտնել է այն գտնելու մասին հունիսին և շուտով գործիքը կվերադարձնեն ընտանիքին։ FBI-ի գործակալն ինձ ասաց, որ միակ բանը, որի համար զղջում է, այն է, որ չեն հասցրել վերադարձնել այն ժամանակին, որպեսզի Թոթենբերգը կրկին տեսներ ջութակը և նվագեր, ասել է Նինա Թոթենբերգը։ Ջութակի գողության մասին հայց չի ներկայացվել, քանի որ գլխավոր կասկածյալն արդեն մահացել է։ Լեհական ծագմամբ ջութակահար Ռոման Թոթենբերգը մահացել է 2012 թվականին 101 տարեկանում։ Ստրադիվարիուսի ավելի քան 280-ամյա ջութակը նա գնել էր 1943 թվականին։ Իրանի հետ գործարքի այլընտրանքը պատերազմն է։ Իրանի միջուկային ծրագրի շուրջ կնքված գործարքի այլընտրանքը պատերազմն է, հայտարարել է Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման։ Եկեք լինենք ճշմարիտ կոնգրեսի կողմից գործարքը կասեցնելու դեպքում Միացյալ Նահանգների վարչակազմը, որը Իրանին թույլ չի տա միջուկային զենք ձեռք բերել, կունենա միայն մեկ ընտրություն՝ դա միջին արևելքում նոր պատերազմն է։ Վաշինգտոնի համալսարանում իր ելույթում ասել է Օբաման. Նախագահի խոսքով գործարքը կոնգրեսի կողմից կասեցվելու դեպքում Իրանը շարնակելու է իր ռազմական միջուկային ծրագիրը, ինչի արդյունքում Միացյալ Նահանգների ցանկացած նախագահ այլընտրանք չի ունենալու և ստիպված է լինելու ռմբակոծել Իրանի միջուկային ծրագրում ներգրավված հաստատությունները։ Օբամայի խոսքով դեռ մի քանի տարի առաջ պարզ էր դարձել, որ լոկ պատժամիջոցների և ուժի միջոցով հնարավոր չէ Իրանին զերծ պահել միջուկային ծրագրից և անհրաժեշտ է դիվանագիտական միջոցներ կիրառել, ինչը և արտացոլվեց գործարքի միջոցով։ Սա դիվանագիտություն է, կոշտ, բարդ, բայց դիվանագիտություն։ Մենք զենք չէինք թափ տալիս, նշել է Օբաման։
Նա նկատել է, թե գործարքի իրականացման դեպքում Իրանը ընդմիշտ հրաժարվում է միջուկային զենք ձեռքբերելուց, իսկ փոխարենը երկիրն իր քաղաքացիներին թույլ կտա զգալիորեն բարձրացնել կյանքի որակը։ Բարակ Օբաման ընդգծել է, որ գործարքի ընդունումը Իրանի միջուկային զենք ձեռքբերելու ծրագրերին վերջ կդնի։ Եթե Իրանը փորձի խարդախություն անել, մենք կարող ենք նրա ձեռքը բռնել և մենք դա կանենք, ասել է նախագահը։ Լոս Անջելեսում զենք պահողները հրազենի անվտանգության լրացուցիչ միջոցներ պիտի պահպանեն։ Համապատասխան նախագիծը նախնական հավանություն է տվել քաղաքի խորհուրդը, միաձայն կողմ քվեարկելով։ Այս կերպ իշխանությունները ցանկանում են բնակիչներին ապահովել հնարավոր զինված բռնությունից։ Նոր օրենքի համաձայն զենք պահողները պետք է այն պահեն հատուկ կոնտեյներներում կամ արգելափակված վիճակում։ Ըստ մասնագետների, բազմաթիվ երեխաներ են վնասվում տանը ամփույթ թողնված զենքի պատճառով։ Նշենք, որ Լոս Անջելեսում զենքի կրումը նույնիսկ այս պահին ավելի խիստ է, քան մնացած ողջ նահանգներում։ Օրինագիծը նաև հակառակորդներ ունի, որոնք կարծում են, թե արտակարգ իրավիճակներում զենքի տիրոջ համար գրեթե անհնար կլինի այն օգտագործել, օրինակ ինքնապաշտպանության համար։ Միշիգանում 11-ամյա տղային 3 տարեկան տղայի ոչ կանխամտածված սպանության մեղադրանք են առաջադրել։ Դեպքը տեղի ունեցել Դետրոյթի արվարձանում։ Ոստիկանների խոսքով երեխան, որի անունը չի նշվում, հորը հյուր է գնացել, նրա ննջարանում տղան ատրճանակ է գտել։ Մոտենալով մեքենային, որտեղ այդ ժամանակ եղել է 3 տարեկան Լայջա Ոքրը, դեռահասը կրակել է նրա դեմքին։ Կատարվածի պատճառները պարզվում են։ Դատախազի խոսքով դեռահասը կանխամտածված է կրակել, բայց չի կարծել, որ դա սպանության կհանգեցնի։ Հիմա 11-ամյա տղան անչափահաս օրինախախտների ժամանակավոր պահման կենտրոնում է։ Հրշեջներին հաջողվել է տեղայնացնել հրդեհը։ Կալիֆորնիայում հրշեջներին ավիացիայի օգնությամբ հաջողվել է մասամբ տեղայնացնել հրդեհը, որն արդեն տասնյակ տներ է ոչնչացրել, հազարավոր մարդկանց տարհանման պատճառ դարձել։ Գրեթե 30,000 հեկտար ոչնչացրած հրդեհը այժմ 30%-ով տեղայնացվել է։ Վերջին 1 օրում կրակը ևս 15 տուն էր ոչնչացրել նահանգի հյուսիսում։ Լեյք Քլուսա և Յոլո քաունթիներում կրակը տարածվել է 30,000 հեկտար տարածքի վրա։ Հուլիսի 29-ից տարածվող կրակը ոչնչացրել է 92 տարբեր շինություն և սպառնում էր ևս 7,000-ին։ Հրդեհաշիջման աշխատանքներն այժմ շարունակվում են։ Դրանց մասնակցում են ՀՇԾ ծառայության և ազգային գվարդիայի 3,400 ծառայողներ, 324 ՀՇԾ մեքենաների, 19 հատուկ ուղաթիռների և Հերկուլես Մակնիշի 4 ինքնաթիռների ուղեկցությամբ։ Աղետի գոտում փակ են բոլոր մայրուղիները։ 13,000 բնակիչներ դեռ մնում են հատուկ կացարաններում, քանի որ վտանգը չի անցել։ ՀՇԾ ծառայության ներկայացուցիչները մտավախություն ունեն, որ եղանակը կարող է նորից տաքանալ, ինչը կնպաստի կրակի տարածմանը, ուստի ամեն ինչ անում են հրդեհի տարածումը խոչընդոտելու համար։ ՀՇԾ-ներ են ժամանել անգամ Սան Դիեգոյից, Լոս Անջելեսից, հարևան նահանգներից։ Փրկարարական ծառայությունը 3 փակել էր Սանտա Մանիկայի լողափի միատվածը այն բանից հետո, երբ ջրի մեջ նախկինում անհայտ նյութ էին հայտնաբերել։ Դեպքի վայր ժամանած մասնագետները պարզել էին, որ դա ինչ-որ թթվանյութ է, որը թունավոր չէ։ Առանժեմ անհայտ է, թե ինչպես է նյութը հայտնվել ջրի մեջ։ Երբ 3 երեկոյան նյութը հայտնվել էր ափին, հանգստացողներն հազանգել էին ՀՇԾ ծառայություն։ Փրկարարները մարդկանց կոչ էին արել ժամանակավորապես հեռու մնալ ջրից, ինչև կստուգվի դրա բաղադրությունը։ Այսօր առավոտյան թունաբանները բացել են լողափը, մաքրել տարածքը և հայտնել, որ լողանալ թույլատրվում է։ Հարավային Կալիֆորնիայում 4 ոստիկանների ձերբակալել են ուսումնական ճամբարում երեխաների նկատմամբ դաժան վերաբերմունքի կասկածանքով։ Սեն Լուիս Օբիսպո քաունթի շերիֆի ներկայացուցիչն հայտնել է, թե իրավապահներին ազատ են արձակել $200,000 գրավի դիմաց։ Ձերբակալվածների թվում են Մարիսա Լորիոսն ու Պատրիկ Նիլանդը Հանթինգտոն Փարքից, Կարլոս Գոմես Մարկեսը և Էդգար Գոմեսը Սաութգեյթից։ Ոստիկանները դասավանդում էին Սեն Լուիս Օբիսպոյում դեռահասների համար բացված հատուկ ճամբարում։ Տասնյակ երեխաներ ճամբարից հետո դժգոհել են
դաժան վերաբերմունքից նշել, որ ոստիկանները ծեծել են իրենց։ Քննիչների տվյալներով 13 ենթադրյալ տուժածները 12-ից 17 տարեկան են, նրանց մարմինների վրա ծեծի հետքեր են արձանագրվել։ Ոստիկաններին մի քանի դրվագներով մեղադրանք առաջադրվել։ Գործը քննելու է Սեն Լուիս Բիսպոյի դատախազությունը։ CVS խանութների ցանցից մոտ 60 000 դոլար արժողությամբ կոսմետիկա գողանալու մեջ կասկածվող 3 անձինք ձերբակալվել են, երբ ոստիկանները հետազոտել են անվտանգության տեսախցիկները։ Ոստիկանության փոխանցմամբ 2 կանայք եւ մի տղամարդ են ձերբակալվել Orange, Los Angeles, San Bernardino, Santa Barbara եւ Ventura County-ներում գտնվող խանութներից կատարած գողությունների համար։ Սիլ Բիչի ոստիկանությունը անցած շաբաթ տեսախցիկների տեսագրություններն էր ստացել եւ հետազոտել։ Կասկածյալներին բռնել են Orange County-ում, նրանց ինքնությունը չի հաղորդվում։ Գողությունների շարքը սկսվել էր 2013 թվականի հունիսին։ Գողերը 36, 29 եւ 35 տարեկան են։ Հետաքննությունը շարունակվում է։ Կրակոցներ Թենեսիի կինոթատրոնում։ Թենեսի նահանգի կինոթատրոններից մեկում հոգեպես անհավասարակշիռ անձը սպանդի փորձ է արել, սակայն ոչնչացվել է ոստիկանների կողմից։ Դեպքը տեղի ունեցել Նեշվիլի արվարձանում Carmike Hickory 8 կինոթատրոնում։ Ոստիկանության փոխանցմամբ խելահեղ Մաքսը ֆիլմի ցուցադրության ժամանակ Նեշվիլի 29-ամյա բնակիչ Վինսենտ Դեվիդ Մոնտանոն ներխուժել է կինոթատրոն, կացնով հարվածներ հասցրել հանդիսականներից մեկին։ Նա նաև արցունքաբեր գազ է արձակել, որի հետևանքով տուժել են 3 անձինք։ Դեպքի վայր ժամանած ոստիկանների ուղությամբ նա փորձել է կրակել, սակայն իրավապահները կրակ են բացել եւ սպանել են Մոնտանոին։ Գազից տուժածներին բուժօգնություն ցուցաբերել են տեղում, իսկ վիրավորին տեղափոխել են հիվանդանոց։ Սպանված կասկածյալի մոտ 2 պայուսակ է եղել։ Սակրավորները պայթեցրել են դրանցից մեկը։ Ընդ որում պարզվել է, որ ատրճանակը իսկական չի եղել, այլ սթրայքբոլի խաղալիք է եղել։ Ոստիկանության ներկայացի փոխանցմամբ իրենք չէին կարող վտանգի ենթարկել մարդկանց կյանքը եւ գործել են իրավաչափ։ Առայժմ հայտնի չէ Վինսենտ Դեվիդ Մոնտանոյի արարքի դրդապատճառները։ Իրավապահների փոխանցմամբ նա 2004-ից 2007 թվականները բուժման կուրս է անցել հոգեբուժական հիվանդանոցում։ Դեպքի կապակցությամբ հետաքննությունը շարունակվում է։ Այժմ գովաստ մեր եթերում։ Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները. ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև ետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվածի հետևանքների կանխարգելում, խնամք շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի։ Ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարել 818-985-5990 հեռախոսահամարով։ Dream Cars Autocentron առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսաուր Սաուտ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆորնիա, Սենտրալ և Էլք փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063, Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։ Ապագայի ապահովության համար դուք դժվարությամբ եք գումար վաստակում։ Ձեր ստեղծած կարողությունը պաշտպանեք ամենատարբեր ոտնձգություններից։ Ձեր երեխաներին ձեր ունեցվածքը փոխանցեք ճիշտ ձևակերպված իրավաբանական փաստաթղթերով։ Դիմեք Կասպերյան Law Group-ի մասնագետներին, InState և Business Planning-ի հարցերը վստահեք վերջին 2 տարում Super Lawyer մրցանակին արժանացած Լուսի Կասպարյանին։ Նա իր անձնակազմի հետ կանի ամեն ինչ, որպեսզի ձեր ստեղծած կարողությունը, գույքը և բիզնեսը լինեն իրավաբանորեն պաշտպանված։ Վստահեք ձեր ապահով ապագայի պլանավորումը Կասպերյան Law Group-ին։